Միասնական տեղեկատվական կենտրոնը կառավարությունից շարունակում է իր աշխատանքը, ինչպես վաղ առավոտյան արդեն պաշտպանության բանակից եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից հայտնեցին, ողջ գիշերը ընթացել են մարտեր, գիշերային մարտեր ամբողջ Արցախի սահմանի երկայնքով, հատկապես հյուսիսի եւ հարավի ուղությամբ։ Մեր զինված ուժերին հաջողվել է, ուրեմն, դիրքային նոր բարելավումներ իրականացնել, հակառակորդը դրանով չի բնականաբար հանգստացել, շարունակել է որոշ տեղերում հակագրողներ իրականացնել, որոնք հետ ենք մղել, վաղ առավոտյան կիրառելով հրետանային միջոցներ, այդ թվում նաև ծանր հրանետեր, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները վերսկսել են հարձակվողական գործողությունները։ Մեր զինված ուժերը այս պահին վարում են համառ մարտեր, հերոսական մարտեր, նոր կորուստների մասին արդեն հայտնվել է պաշտոնապես, լրացուցիչ տեղեկությունները ճշտվում են, նորից նոր տվյալներ ամփոփելիս մենք կհայտնենք այդ ամենը։ Այս պահի դրությամբ ունենք մոտավորապես 200 վիրավոր, որոնց, ուրեմն, մի մասը տեղափոխվել է Երևան, բոլորը գտնվում են պատշաճ բժշկական վերահսկողության ներքո տարբեր զինվորական հոսպիտալներում, ինչպես նաև քաղաքացիական հիվանդանոցներում։ Այս առումով պետք է ասենք, որ մեր ամբողջ առողջապահական համակարգը ոտքի վրա է եւ հստակ խնդիր է կատարում։